Հաճախ ցանկություններն իրականություն դարձնելն անհնար է լինում տարածության պատճառով։ Relative-ին Armenia անկերությունն առաջարկում է ծառայություններ, որոնք կկլերացնեն ձեր բացակայությունը։ Տարատեսակ միջոցառումների կազմակերպում, նվերների առաքում Հայաստանից դեպի արտասահման եւ հակառակ ուղղությամբ, գույքի արկու վաճառք եւ վարձակալություն, փաստաթղթերի գործարքներ, դայակների եւ խնամակալների տրամադրում։ Մի խոսքով, այն ամենը, ինչը կկլերացնի ձեր բացակայությունը։ Relative-ին Armenia։ Մենք կօգնենք ձեզ, մինչև դուք վերադառնաք Հայաստան։ Մանրամասներին ծանոթացեք մեր կայքում։ Բարակ, համեղ, յութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11 Անուշիկ Ձյուն Անուշիկ Ձյուն Անուշիկ Ես քեզ լավնա Վեդի չի Ես խաղալիքի մասին եմ ասում Խաղալիքը դի խաղալիքը Խաղալիքը լիրը մերոնց ասեմ ոչինչ Բայց մեր պապիկը դու ալին Այդ մեր պապիկս դու ես լինելու Եսինքն Դե այսինքն դու լինելու ես ձմեր պապիկը, ես Յունանուշիկը, ու մենք գնալու ենք մեր բարեկամներից մի քանի օգու տուն։ Անուշիկ ցնդեր էլի, խեռնես իրա ոնց որ նորից։ Հագնվի իջի ներքև, վրամդեցեն քեզ ամեն ինչ կասի։ Անուշիկ մուրս պայծառելիվ, եթե դու այտեսնյակին խեռնել ես ես գործերի մեջ, ինձ ինձ չփոշմանես, ես քեզ լուրջ եմ ասում։ Արդեն խառնել եմ։ Ու ինքը գիտես ինչ ասե։ Ասել է, որ միայն քեզ ա տեսնում իմ կողքին ձմեր պապիկի կերպարով։ Աբրեջ, իմ ասած մարդկանց, ջոչերին, բան, լրիվին, երջիկ բան հասցրել ես, չէ՞։ Հա, բա ոնց պարոն Ալևշեցյան։ Աբրես, մեքենան լվացել ես, չէ՞։ Հալ բացել եմ։ Այս քուջանին մեռնում ապրես։ Այսօր շատ կարևոր գործեր ունենք։ Ոնց որ ասում են, վրեժ, այսօր մեր առևտրի կուլմինացիոն փուլն է, էլի։ Եղավ։ Բելուսիս։ Ոյ, բարև մխո ջան։ Բարև, բալես։ Վրեժ ջան, մի հատ դու դուրսը սպասի, տեսնեմ ես տոնականորով ինչի՞ է բալիս մազերը սենց խառը։ Եղավ, եղավ։ Ասա բալես, արտահայտվի, մեջիցդ այդ բողոքը հանի, բայց աշխատի անենց հանես, որ ես տոնական օրը չփչացնես։ Տեսնեք, ուրեմն ես ձմեր պապ։ Շասկացա, բա ինչ, ուզում ես Դյունանուշը լնեիր։ Ուրեմն ես ձմեր պապի շուրտ պետի հագնեմ, մտնեմ Անուշիկի բարեկամների տները ու ծնգել եմ ընգել հա։ Թո, լսի այ բալամ։ Բա ինչ էիր ուզում, ուզում էիր քրոջը տրիկոն նորից հագնեիր, Դյունանուշ դառնայիր ու մտնեիր Անուշիկի բարեկամների տուն ու էլի էլի ծնգել մնգել հա։ Դեսնյակ, ավելի լավ էր դու ինձ տանիր ցեղ, գցիր ստանուկը, աղը իր սարքիր տունական երշիկ պրձնին գիտենք։ Դո լսի Մխո ջան, այ բալա, դու այ հարիվ, ախր դու չհասկացար, որ Անուշիկի կողքը քո նման մեկը պետք է լինի, պարտադիր։ Բա ինչ ես ուզում, ուզում ես Անուշիկի հետ ուրիշ ձմեր պապ լինի, հա։ Արա ես քեզ ինչքան կարամ բացատրեմ ես ամեն ինչը, էլ ոչ մեջտեղիցս կիսվեմ, որ ինձ հասկանաս։ Բայց ի՞նչ պարտադիր է, որ ձմեր պապ լինի։ Պարտադիր է, յո։ Այդտեղա Մխո ջան, սա չի քննարկվում, հասկացի, ախր Անուշիկը, որ քո հետ պետք է գնա այդ բարեկամներից մեկի տուն, ախր այդ տանը երեխեքեր պետք է լինեն, այդ երեխեքին պիտի ուրախացվի,
Հասկանում ես, գնացեք, մեռնեմ ձեր ջանին, շատ չէ մի 10-15 րոպե, հա 20! Ուրախ ասեք էլի, թողեք դուս եկեք, եկեք դուր էլի! Չէ, դու հստատ ուզում ես ուրի ընկերնյակները էլ բարև չտան ինձ. Չհասկացա, ինչի դու ընկերնյակներիդ հետ նեղացած չես? Տեսնեք, ես իմ ծանոթ տղեկից մեկին, իհարկե Դավիրյանի մարդ, կասեմ Անուշիկի հետ կմտնի Սահկանի, պրոբլեմ չկա. Ասացի չէ բայ, դու ինչ ես Ազիզ Բալամորով ինձ վրդովմունք պատճառում? Ուրեմն միանշանակ դու ես լինելու Անուշիկի կողքին եւ ես տոնական օրով եւ ձմեր պապ, հասկացանք իրար, ու ես հարցը էլ չի քննարկում, վերջ, դու ու մենակ դու! Այան շատ ասա ուզում, բայց չի գիտեմ աղբոր ձմեր պապիկ կսազի թե չէ, պապիկ որ հաստաց ասում է. Դու իլի առավոտ բանրուսախարը եկել ես ես ոջախ, որ ես ընտանիքի յանդորը պղտուրի սրը, ինձ ոնց ես պատկերցնում ձմեր պապիկի շորերու վրա? Նախ նորմալ խոսա, բայց քեզ շատ կսազի մխո, շատ! Իհը, դու իլ ընգեր սրը ջրերը իրինչու? Իհը, միացել նայտ ես ովը դեմըտ կանգնաս, նոր խոսա! Ես հեսա կգամ. Չի սա տեսնյակին ասե, որ ես ձմեր պապիլ եմ? Բայլով լիներ մխո. Թրը խայտարեք այս աղջիկը, կալ երկու իրեքըց սուտի պաչմ ես, որ քու կաբրիզները աշխատեն, հա? Եթե հանգարծ ես ձմեր պապիղը, քու մր շատ վատալելու, խոսքս հիշի։ Իմ համար չի կարա վատլնի։ Դե ես քեզ ասեցի։ Ա, իմ ջերս մեքենայի մեջ աշխորը, բերեմ ակնես։ Այս ես մի հատ որ տվել եմ, էսը։ Մերթել նոր տերվը որով սեց վրդումունք աբրիարը։ Համարցում ճան, վեր կատ բալես։ Ինչի համար։ Ոնց իչի համար, հազարում մի գործ կա անելու, վեր կաց։ Մամ միատ նստի էլի։ Մամ, ասում եմ, ես ինչ եմ սենց աննորմալ։ Բայց ով ասում, որ դու աննորմալ ես։ Դե ով չի ասում։ Ով իրավունք ունի ասի քեզ աննորմալ։ Չէ, բայց ես վերջերս ես ինքս էլ եմ զգացել, որ աննորմալ եմ։ Դու կարող ես մի քիչ անհաջողակ ես, բայց աննորմալ չես։ Վերջը դուր այդ աննորմալ խոսակցություններին, վեր կաց, հազարումի գործ ունենք անելու։ Ես վախում եմ դուրս գնալ։ Ինչի՞։ Դե որտեվ էլի մի հատ աննորմալություն անելու եմ։ Ես ինչ չգիտեմ։ Համարցում էլ մի սկսի, հա։ Չէ, լուրջ եմ ասում, այսօր դուրս չգամ էլի, այդ աննորմալությունները ոնց որ իմ կամքից անկախ են ստացվում։ Համարցում ես գնամ հիմա խանութ, հլա հնդ կահավը չեմ պատրաստել։ Ոնց, բա պապան ասեց խոզի բուտ, չէ։ Դե փողը մենակ հնդ կահավի հերիքեց, այ որ էն քո 200 հազարից մեզ մի քիչ փոխտայր, խոզի բուտ կառնեինք։ Բերես բեղերնը դնեմ ու վերջ։ Վեդեր էդի։ Վայ։ Ասում եմ չեմ դնելու էսի։ Մխո, որ ես բեղերը չհագնես, երեխեքը չեն հավատա, որ ձմեր պապիկ ես։ Դու թու չի հավատա։ Մե դուսերի դուս տեսու մարդմուրդ չկա, որ կարինեմ հելեմ։ Այ դրա համար եմ ասում գլխարկը, բեղերը դիր, որ մարդմուրդ չճանաչի։ Վայ, ես ինչ ընտանելի ուր ես ուրերը, վայ։ Ապեր իսկ կրել լինում, ա։ Չէ, ինձ շատ պետ չի, ես ընդամենը խոզի բդի համար էլի, որ կարանամ առնեմ, թե չէ։ Հանգեր յան դու ադե։ Ապեր, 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 ապ
առաջ 4 հոգուց բաղկացած ավազակային խումբը մտել է խաղատուն եւ կողոպտել է այն։ Նրանցից երկուսը եղել են Ձմեր Պապու, երկուսը Դյունանուշի հակոստով։ Նրանք մի պատանդ են վերցրել։ Այս պահին ոստիկանները որոնողական աշխատանքներ են իրականացնում։ Պատանդը ըստ ներկաների 20-ից 22 տարեկան տղա է։ Ոյ քորը։ Մարգո! Ինչ ես հոտել։ Կարող եք դες իմ ուշքը գնում ակո այդտեղ գնալու համար։ Բայց ուշքը չեն եթե ինչի՞ Ձմեր Պապի դերսերի դերը։ Որովհետև ուրիշ հարմար մարդ չկա։ Այ Ան ինչ եղավ։ Մի հատ կնայես, որ խնդրեմ։ Ե, բերու վիսիկելի։ Սես Ձմեր Պապի շուրիրով հելնե մավտուն, է։ Անուշի, գիտիշ ձև ես կայնի, հելը մի հատ ձգվի, հը? Բա ոնց կանգնեմ մխոք, ասես մի հատ? Դու աղջիկ ջան, ասում եմ 10-ը թավակի։ Իմը 10 չի մխո։ Բա ինչը, սաղ աշխարինը 10-ը, քունը 10 չի, հա նենց։ Դզվի ասում եմ, այն աղջի։ Մի հատ կասես ոնց գործանեմ, բա։ Արա, սենց, գլուխդ կխի մենակ։ Սենց, դու կարաս մենակ գործանես, դու էլ արա։ Մեր մաձյուկին սկսմը։ Յա, մխոճան ես դու էլ ես Ձմեր Պապի ապեր։ Ֆուֆերը։ Չիկեր ճան, մեզ էլ արտեցնյակը տասեց, որ սենց հակնվեն, գանք ձեր տուն շնորավոր ենք։ Ինչ սիրուն Դյունանուշիկա։ Արա գագաս հլը մի հատ նայ կար մեկ ես մաշնին սերքեք, մի բանանեք տեղից պոգվի, արա խայտարակ ելանք, մնացինք կուչեք արա։ Ժարվեք։ Դրանք ցեք ստե։ Ախր բայց ինչի՞ց բերիք ստեղ է։ Շատ չես խոսում, արա։ Հոբեց ես ինչ էի արել։ Ախպերս ճիշտ ասում, խենք իրան բերես ստե, մենք հիմա խենք ստե իրան բերել։ Չես հասկանում, պատատ ենք վերցրել։ Լավ, լավ, քուր չարենք, ոնց որ շեֆն ա զանգում։ Հա շեֆ, շորերը վերցրիք։ Հա շորերը մեր մոտ ա։ Բա ուր եք։ Վերջը կարել ենք վերցրել, դա համար չկարեցան գանք։ Դե առանց այդ վերջերքի չէի կարա գայինք։ Բնույթ։ Ա, լավ շեֆ։ Տղեկ են կազինոյի ախրոնիկնա։ Աշկես պետի չորմի խոտով գնանք։ Լտեց մաք ուրա անդը, թե չէ։ Չափակել են։ Ինչ ենք անելու։ Է, ախպեր եկեք յանի բան անենք, չորնի խոտով գնանք։ Որը ճիշտ ասում։ Բասնան ինչ անենք։ Բրետ են ստանենք։ Ուր տանեք ես մեշին։ Ախպերներ ջան, ես չեմ ուզում էլի ինձ բռնեն։ Եկեք էս սաղ թողենք գնանք էլի։ Սնենք գյուլ ենք ախպեր, բրստենք թողենք գնանք։ Ախր մեր վեր ծեր սրտին, ես նոր տարվա բերանը չեք տես բան անում, է։
Դրանք սաղ դրանք! Ոյ, դրանք այլ! Մեին ամանուրի կշիրը հրաշկներին լինում չի հավատում, բայսի հրաշկ չի։ Շերժի պատի կողմը։ Ամեն ամբեր ջան, մենք բան չենք կարել, մենք մանքրդ ձմեր բամբիներում ձուրանուշիքներ են։ Շերժի պատի կողմը ես կսասացը։ Դրանց ռիսկ էլ, ես որարով գնում են խաղատուն են թալանում, այ կեզ բան արան։ Հալա գնամ տերամ դրանց բրնեցին, թե չէ։ Այմ արտասայիս ազի զորով, տենց բան են անում։ Դու ուզեցեն չող Նորտարյան են, այ Մարգարիտա։ Ես ով է։ Չանցանու թամարան։ Հալո։ Այո, ես եմ, լսում եմ, ով, Մխոն, հա, Մխոն իմ տղենա, չասկացա, որտեղ, ոստիկանությունում, բանչանեք ես հիմա գալիս եմ, հենց հիմա գալիս եմ, Մխոյս բրնել է, այ քեզ բանարա, կարող է դրանքին գնացի հետ խաղատունը թալանել։ Այ, Մխոս, վայ, երեխես, լրիվ դու ես մեղավոր, ենքան երեխոս փող չտվեցիր, տեսար ինչերի դիմեց։ Այդես սպասի դրանք ինչ ենք անում է, սենց բան կլնի արա։ Ես, Բարակ, համեղ, յութալի, խորուրդ ենք տալիս համպես էլ գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ գրիլ էքսպրեսում։ Հեռախոս 011 30 11 11 Համբարձում, ես ինչ ու վիճակըդ։ Համբարձում, լավելի մամ, հավես չունեմ է, բայս ինչո։ Չես տենում պարկա, ինչա։ Պամայան ես չես բերել։ Է, չէ։ Կոնե նախորոք ասեր, ես կիչն էի։
Ես որտեղից այ մարդ չեմ հասկանում։ Հապեր։ Հենց հիմա արի մեր տուն։ Ինչի՞։ Այ մարդ ավելոր դարձել մի տու, հենց հիմա արի մեր տուն։ Ելու խսում աջարդ է այն մարդը։ Էլ ինչ տոնածար առանց պապ, մխո, պապ, ասես հարսանիք, առանց խորված, առանց քյաբաբ, առանց ճուտ, դու ուզես ասում։ Հրոսնց խրովը հույս նոր տարի դիմավոր էլ կլնի։ Արա, որ ինձ լսած լնեք, մենք հիմա մխոյի հետ բարիշած կլնենք։ Չպլե լե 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 լե
Էկ անկախ պերեսը, ապե մխոյին կաղմս են դարը։ Արայտի մենակությունից հաստատ գլուխը կործրեմ մի բան արելա։ Vay çankız, mek esor enkan gorzun en kes parke astım he? Kes parke yatsnum! Heyla, varın araç yatalitiz artık! Ուրեմն դուք դուս եկեք մեքենաներ նստեք, ինչեւ ես տղեկին հաջողություն ասեմ կամ։ Բրան ձեզ, բայց մենք դեռ չենք գնացել մեր բարեկամներին շնորհավորելու։ Ոնց չեք գնացել։ Այ բալա, բա գնացեք, այ բալ ջան, հիա։ Լավ էլի հետեսնենք։ Ես ասում եմ, քանի ընկերներս չեն տեսի, հայտարակ չեմ եղել, գնամ տուն շորերս փոխեմ, դու ասում ես։ Բարո այ մխո ջան, բայց քեզ ինչ եղել որ այ բալա։ Հիա։ Կամերուն կամեր հանգիստ դստաց ես եղել էլի, հիա։ Ոնց ես պուպուշ։ Մխ Մուրը սպայցերարիվ։ Հուվերը, խայտերը գլենք։ Եսո վարա։ Հապեր, ուրեմն մի հատ բան ցույց տամ, հանգած նայ ուշքը չգնա։ Դու էդ ինչ պիտի ցույց տաս, որ մի հատ էլ իմ ուշքը գնա։ Դե տես։ Հա։ Հələ։ Հոպ։ Էս ինչա։
Դոլար է ինչա։ Բայց որտեղից։ Համար։ Պայստերում քնած էի։ Զարտեցի տենա մերկու հատ մեշոկով փողա դրած դեմս։ Հա, երևի ծմեր պապին է բերել։ Հե, երևի։ Բայց դե ասում եմ ինչի հենց ինձ։ Ու ինչ է ես այդ պայստերում քնած։ Հա, երևի բարի փերին քես քնածրե, տարել էր այդ պայստ, էլի։ Բայց ասում եմ, ոնց որ իսկական է։ Ոյ, դո բայց մի ժամ է ինչ եմ խոսում, ասում եմ, ոնց որ իսկական է։ Ես… Աղբինյակ, դե եմ ինձ ինձ ստեց, մի ինչ ենի։ Աղբեր հեմի որ պարկետը, բասանոշկեն, մախրիոշկեն, նիֆնիֆը, նաֆնաֆը, նուֆնուֆը, իմացան, որ մենք քո հետ ենք տալի առնում։ Ինչ ենք ասելու աղբեր։ Խայտարակ ես անում ես մխով։ Ես իմ կամքով չեմ հակի։ Ղիկա հան ենց մեկը, որ քեզի կարա ասի ինչ հակնես աղբեր։ Տեսնյակի խթերը չեմ ուզեցի կուդրեմ։ Հա, հասկացանք աղբեր, դու էլ քեզ մի վնաստայիր, բայց չհակնե իրը ճորը։ Ես չեմ հասկանում, մոմենտան զբեր պապուշոր հակնել է։ Լուսոս չփլե։ Հը մխով, թե Անուշիկի ասածը քո համար օրենք է դառը։ Իդի ինչ ես ասեմ, կրբիտ։ Ոայ մխո ջան։ Ինձ բերեցի։ Ես ոչ վախեցիր այ բալա։ Լե մոլե, լե սերկեր։ Այ այնի գնանք։ Գիգի գիգի։ Սելֆի։ Մատ կարակ ձեր արած իմաստը բացատրեք։ Սուս։ Հազիվ առիթ է ստեղծվել բարիշելու։ Սա մի քիչ ներվերը կուտենք, հետո կասենք, որ ներում ենք։ Իրա սխալը փաթենք մեր սխալի հետ, կկախենք տոնածառից կետը։ Այ մարդ, ո՞նց կարամ ես քնած ժամանակ բան կողանամ։ Տոբա այն նորմալ։ Քեզով պետքա բերել այսքան փոխտար, հա՞։ Կարա մարդ քիչ ամնում հավատա, որ ամանորին հրաշքներ են կատարվում։ Է, հավատանք, բա որ այդ հավատալը մեր վրա շատ թանկ դստի։ Այմար, դենց ես ձմեր պապու մեշոքների մեջ են, լծրեմ արդ իսկականից ուզմա, հավատա։ Բայց ոնց կարաս դու չհիշ ես, այդ դուրակ, հլը միատ հիշի ինչ ես արե, ուր ես գնացե։ Այմար, հիշում եմ, որ մաման ինձ ուղարկեց մայոնեզի ու դրա ինձ այնքում էլ բան չեմ հիշում։ Կարող ասում եմ, ես Վարդանի արած բաներն ա։ Վարդանի։ Կարող ա գիտես։ Դե ուրեմն ջան, ախպեր ջան։ Իստոպ։ Հա, եթե հենց մի հատ շուտ հանի, հանի ասում եմ։ Էդ է լավ էլի, բայ։ Ոյ, հանի ճեպիցը տասում եմ, ես քեզ ինչքան պետքա կտամ։ Դե ուրեմն ասում եմ, արի գնանք кайֆավացար լինենք։ Հա, դավայ։ Հոլո, ես կմեռնեմ, արա։ Ես կյանքումս այսքան փող չեմ տես ապեր։ Ես։ Ուխ։ Ին կոտ վի տրուս։ Ալո, համբարձում։ Համբարձում որտեղ ես։ Հրապարակում։ Բազի, տուգանային հրապարակում։ Հլա մի րոպե։ Ապեր, ես տուգանային հրապարակը չի, չէ՞։ Չէ։ Չէ։ Համբարձում, տաքսի նստի ու արի տուն։ Է, լավ էլի այ պապ։ Համբարձում, ես էլ մերդ էլ շատ վատ ենք, կարող է հրաշխար գնանք։ Արի, արի գոնե հրաժեշտ տակվանես։ Սախ դու ես մեղավոր, սախ, ախում չեն։ Ինչ էր ասում։ Դո հեչ աշկիս էդ փողը տեսել են, հիմա էլ ուզում են ուրիշ աշխարում դիմավոր են նոր տարին, էլի։ Հաա։ Տասնհինգ տարի կտան։ Չէ, տաշյորս տարի կտան։ Կարինի ջան, ինձ թվում է ես գնում եմ, գիտես։ Ես էլ։ Գոնե հասնենք այդ հնդուշկից, գոնե մի կտոր ուտենք։ Բլինչիկներն էլ։ 9000-ով այդ պոպոկ առանք։ 50 գրամ բան էիր առել, այդ էլ թող երեխեն ուտի։ Հա, հա, թող ուտի։ Էլ աստված գիտելի եպ կուտի։ Թող ուտի։ Կարինե,
Ես սի վիճակից եմ շարժվել։ Հուսուր ծնուն։ Հապ, հապ, հապ։ Ես արդեն ռուսերեն ես խոսում։ Այ մամջան, ես քո ցավը տանեմ, ես ատես քո տղեն քեզ ինչեր առնելու։ Ես ինչ բերեցիր մեր գլխին, Բալա ջան։ Կարինե, հենց իմ ազանգի ոստիկանություն։ Թե չէ հիմա իրան կգան ու ոնց հարկն է մեր նոր տարին շնորհավորեն։ Ինչ էր ավել տղեն։ Ասես գնա մի քիչ քնեմ։ Խիլ արեց օդի։ Մենք եկել ենք։ Եկել ենք ստեղ ու խնալու ինքը գնացել է քնի, հա։ Ազնիվ գլուխ ազատել են բալերից։ Քեզիկ թե վատ է ազատել է։ Այսինքն։ Այսինքն կուզեմ ասեմ դորիս պերձում չկա, ես ուրիշ բան չհասկնաս։ Ինչ անել ինգերու է ճարը վարժը։ Դուրը քելը քեզ տանք նայ քիչ քնի։ Ոչի խարի մի քաղաքի։ Չես նեղանում չէ ինձանիտ։ Անուշի, ինչի ես կյանքս ուտում։ Քո կարծիքով, ինչի։ Չգիտեմ, դու ասա։ Դու շատ լավ էլ ամեն ինչ հասկանում ես։ Ուղղակի քեզ չհասկացողի տեղ ես դնում։ Ես ինքն դու ուզում ես ասես, որ ես քո երազանքների ոնց որ ասես երկը եզն, հա՞։ Դե գիտես ոնց։ Ես ինչի հեկցրիչ։ Որ գնանք մեր բարեկամների տուն։ Ցերեկը չգնացինք, չէ։ Շնորհավոր։ Ամանոր և սուրբ ծնունդ։ Ապենի սուղակի մրսում էի ծուրդեր դրա համար հականքը։ Ապե, դու լրջով գծերից ընգնում ես մխով։
Հրաբիր, դե ինչ էի դնուշի կերել։ Բայց Սուրե։ Է, քաջիկ։ Լնջեների դեր հավաքի ձեր տանը, հեսա գալիս եմ, բան ասեմ ձեզ։ Ասում եմ, լավ էր գոնե այդ փողերը մենք տվեցինք։ Միշտ էր լավ։ Դե լավ էր գոնե այդ գողերին բռնեցին էլի։ Բայց միշտ էր լավ։ Հիմա այդ 4000 դոլարը որտեղից ենք հանելու տանք։ Դե կաշխատենք կտանք։ Ամիսը 35000 աշխատելով քանի կյանք պիտի աշխատես որտաս ոչխար։ Խր որ ասում է այսօր տնից դուրս չգամ։ Կարոջի, սաղդ լսեք, ձեզ ինչ եմ ասում։ Թուլը, թուլը դինենք ինչ ասեմ տղի։ Ոբշեմ, տղեկ ջան, շնորհավոր, ամանոր ու սուրբ ծնունդ։ Արա խմել ես ինձ ճշտի մի փրթիկ է տելես գործել, արա։ Համել, համել ուզում էի ասեի։ Համել ուզում էի ասել, որ ես իրենջոյին շատ եմ սիրում։ Նայեք, ոտո չասեք, թե չենք լսել, հե։